Բարև ձեզ բարեկամներ։ Փակ TV նորից եթերում է։ Ողջունում ենք մեր բոլոր ունկնդիրներին։ Բոլոր նրանց, ովքեր սովորականի պես միշտ մեզ հետ են։ Այժմ մենք հերավար տարբերակով հերթական ուղիղ կապն ենք հաստատել Մոսկվայի հետ։ Զրուցելու ենք ձեզ բոլորիդ քաջածանոթ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախկին նախարար, համահայկական ճակատ շարժման առաջնորդ գեներալ-մայոր Արշակ Կարապետյանի հետ։ Բարև ձեզ, պարոն գեներալ։ Բարև ձեզ, պարոն Ղուշյան, բարև ձեզ։ Ես շատ ուրախ եմ, որ մենք հերթական ուղիղ կապն ենք հաստատել ձեզ հետ եւ իհարկե մեզ համար դա կարեւոր է այն առումով, որ ձեզանից մենք միշտ լսում ենք այնպիսի ինֆորմացիա, ինչը շատ կարեւոր է մեր ունկնդիրների համար։ Իհարկե մենք պիտի սկսենք մեր զրույցը խոսելով այն իրավիճակի մասին, ինչը այսօր ստեղծվել է մեր երկրում։ Ասեմ ավելին, այսօր Հայաստանի Հանրապետության իշխանությունները իրենց ընդունած օրենքներով փորձում են պարզապես հոշոտել Հայաստանի Հանրապետության ազգաբնակչությանը։ Դուք կիսում եք նման կարծիքը։ Այսօր մեր իշխանությունը ցավոք սրտի որպես պետության որպես պետականամետ իշխանություն, երբ մենք իշխանություն չունենք։ Չգիտեմ ինչ իշխանություն է դա, հա։ Ավելի շատ այդ իշխանությունը խոսելով տարբեր լավ ոնց որ այսպես լոզունգներ է արտահայտում, ասենք անկախություն, պետականություն, պատմություն, հա, ու իրականում մենք հասկանում ենք, որ նա չի պատկերացնում, թե ինչ է պետությունը, ինչ է պետականությունը, ինչ է պատմությունը, ինչ է Հայաստանը, 7 տարի է այդ իշխանությունը, 7 տարի գտնվում է իշխանության ղեկին, հա, ու 7 տարվա մեջ քննարկում է, թե ինչ է պետականությունը։ Հասկանում եք, իրանք դրել են քննարկում են, իսկ միջի հիմա չեն հասկանում։ Ես ինչ կարիք կա, օրինակ մի երկրի ղեկավարներ ցույց տվեք, մի երկրի կառավարություն կամ իշխանություն ցույց տվեք, Ռուսաստան կլինի, Ամերիկայի Միացյալ Նահանգներ կլինի, չգիտեմ ինչ կլինի, որ դնեն ու քննարկեն ինչա պատմությունը կամ ինչա բանը անկախությունը։ Ու գիտեք, դա արվում է, ասենց ոնց ասեմ, ոնց որ իմ մոտ տպավորությունն է, որ ինչ որ մի հատ մեր իշխանությունը դոկումենտալ կինո է նկարում։ Զբաղված չի պետությունով, որտեղ պատկերացում չունի։ Իր օրենքներն էլ ուղղված են, որ իրանք շարունակ մնան իշխանության, հետապնդեն հասարակ քաղաքացիներին։ Մեր ժողովուրդը իրոք շատ ծանր վիճակի մեջ է։ Մանավանդ այն խավը, որը որ ինչ որ ձևի կարա դիրքորոշում ունենա։ Օրենքները ուղղված են մարդկանց վրա քրեական գործեր հարուցելու, հետապնդումների։ Տեսեք Գյումրի քաղաքապետ, ես թվարկում էի Գորիսի, Կապանի, չգիտեմ ընդ մի քաղաքապետ ցույց տվեք, որը ընդդիմադիր է իրան կեցվածքով կամ ընդդիմադիր ուժերից է, կամ ինչ որ ընդդիմությունից է, ու որի վրա քրեական գործ չկա։ Ցույց տվեք մի ընդդիմադիր քաղաքական գործիչ, որի վրա քրեական գործ չկա։ Եթե մտնում է քաղաքականության մեջ ինչ որ մեկը, որ իրանց դեմ է խոսում, անցնում է մի քանի ամիս, վրան քրեական գործ են հարուցում։ Հանում են մի 5 տարվա, 10 տարվա, 20 տարվա պատմություն։ Այս իշխանությունը արդեն ճիշտն ասած այնպես է զզվացրել սաղին, որ ես կարծում եմ, որ շատ վատ ապագա ունենք բոլորս, նկատի ունեմ որպես պետություն, եթե սրանք մնան։ Չկա մի երկիր, որին կարան իրանք հստակ ասեն, որ մենք հաստատել ենք բարեկամական հարաբերություններ։
Ինչ ենք խոսում սեփական ժողովրդի մասին։ Չկա մի երկրի անուն ցույց տվեք։ Մի երկրի ղեկավարի անուն ցույց տվեք, որ մեր երկրի ղեկավարին հարգում է։ Ասեք այդ ղեկավարի անունը։ Խնդրում եմ ասեք։ Կարծում եմ, որ չեք գտնի։ Որ վստահ ասեք, որ այսինչ երկրի ղեկավարը մեր ղեկավարին հարգում է։ Կարծում եմ, որ սրանք թյուրիմացություն են, որը որ ոնց ասեմ, մեր ժողովրդին ճիշտ ասած բացարձակ չսազող ղեկավարներ են, բացարձակ։ Խոսում են բանակի մասին, օրինակ, ասում են բանակը հիմնականը չի, այն գիտեք, հիմնական ուժը չի եւ այլ, չէ՞, ինչ որ այնտեղ բաներ էին խոսում այտենց։ Գիտեք, այն բանկա, չէ, ռուսերեն sense մի հատ ասացված կա, ասում է слышали звон, но не знают где он։ Մի սրանցն է։ Սրանք չեն իմանում բանակը ինչ է։ Չեն իմանում բանակը ինչի համար է։ Սրանք շփոթում են ռազմական դոկտրինան, շփոթում են պետական դոկտրինայի հետ։ Մենք չունենք պետական դոկտրինա։ Մենք ունենք ռազմական դոկտրինա։ Իրանք չեն իմանում դրանց տարբերությունը։ 7 տարվա մեջ միջև հիմա չեն գրել մի հատ պետական դոկտրինա։ Որ ինչ որ հիմք ունենան, որ ասեն, որ գիտեք, մենք այս դոկտրինայի հիման վրա ենք շարժվում։ Բաղ ով էլ գա իշխանության կանչելու է ասի։ Կարաս ցույց տաս, ինչի հիման վրա ես դու շարժվել, ինչ ծրագրի հիման վրա։ Դուք ընտրվել եք այս ինչ ծրագրով։ Դուք դա էլ հիմք չի։ Բայց ցույց տվեք մի ծրագիր, որի հիման վրա դուք շարժվում եք։ Ցույց տվեք ձեր դոկտրինան, որի հիման վրա դուք շարժվում եք։ Քո մենակ խոսալով չի։ Այդ սա օրենքի խախտում է։ Եվ շատ ծանր է լինելու իրանց վիճակը։ Շատ ծանր։ Ու ցավալի սխալներ են անում։ Ցավալի սխալներ։ Ոչա, ոնց ասեմ, տարօրինակ սխալներ։ Սա ցանկացած մասնագետ լսելով մեր երկրի իշխանության կարծիքները պետական կառավարման մասին, բանակի մասին, անվտանգության մասին, էկոնոմիկայի մասին, հասկանում եք, ոնց ասեմ, վերաբերմունք հարահավոր է։ Ստեղ էլ են չեն լսում, սաղ աշխարհով լսում են ինչա խոսում։ Չեն հասկանում, այս մարդը ոնց է եկել դառը ղեկավար։ Ես ու դուք գիտենք երևի ինչա նշանակում ապինդիցիտը։ Չէ՞։ Ասենք, բայց չեն կարա, չէ՞, մասնագիտական գնահատական տանք այդ օրգանին։ Չեն կարա մենք հեռացնենք այդ օրգանը։ Դրա համար կա մասնագետ։ Այս ամեն ինչը ես ոնց ասեմ ձեզ, շատ ցավալի է, շատ ցավալի։ Եվ հետապնդումները մեր ժողովրդի երկու իշխանության կողմից, ես ասել եմ, Ադրբեջանի եւ Հայաստանի ձեռին տված հետապնդում են հայ ժողովրդին։ Պարոն գեներալ, դուք չեք գտնում, որ եթե այսպես շարունակվի, մի օր կարող է մեր ժողովրդի համբերության բաժակն էլ լցվել։ Այդ դեպքում արդեն պատկերը կարող է շատ տխուր լինել։ Պաղուշյան, ես միայն համաձայն եմ, որ այս ամենը տանում է մեծ քաղաքական բախումների, այս ամենը տանում է ես շատ ծանր հետևանքների, ներքին քաղաքականության տեսակետի, ներքին իրավիճակի տեսակետից ու օրեցօր աճում է քաղաքացիական պատերազմի հավանականությունը, որը շատ ավելի դաժան է, որպես պատերազմ լինում, քան ասենք, երբ որ նույնիսկ հարևան երկրները իրար հետ ինչ որ խնդիրներ ունեն։ Ու այս ամենը ծանրը ոչ միայն նրանով, որ նույնիսկ մենք կարող է
բախվենք իրար այդ ծանրանարանով, որ մենք կարող է պետականություն կորցնենք եւ պետություն կորցնենք։ Հա։ Հրաժարվելով մի վեկտորից գնում ես փորձում ես ուրիշ վեկտորի հետ կպնես, բայց այդ վեկտորը քեզ չի սպասում։ Տեսեք ինչ է ստացվում, հա։ Իրանք ասում են, որ մենք Ռուսաստանի տակ էինք, հա, եւ չունեինք անկախություն։ Իրանց բառերն եմ ասում։ Եկեք Ռուսաստանից գնանք դեպի արևմուտք։ Ճամփեն բռնին գնացին, ընդեղ էլ մի երկու այսպես ապտակ ստացան, հիմա մնացել են ճամփի կեսին։ Ճամփի կեսին մեր գլխի վրա ձեռքը դրել են թուրքերը։ Ինչ է ստացվում, եթե Ռուսաստանը այսօր դե ֆակտո քաղաքական աշխարհում երևի թե երկրորդ երկիրն է, որ հարց է լուծում, մենք այսօր քիչ-քիչ անցնում ենք ռեգիոնալ երկրների տակ։ Եվ ինչ է ստացվում։ Ստացվում է, որ մենք կորցնում ենք մեր ինքնուրույնությունը։ Մենք դառնում ենք հարևանների կատարածու։ Հա։ Մենք հիշեցնում ենք մեր տարածաշրջանում մի իրավիճակ, ոնց որ գիտեք, մեկի հարևանը հարուստ ալնում, կարող է գա այդ պահը, որ մեկ-մեկ դե կողքի ավելի վատ ապրող հարևանին մի տալեր կա, այսպես, մի ափսե ճաշ տա, ասի գնացեք կերեք։ Այդ օրին են գալի։ Հայաստանում հայ չի մնա, սենց շարունակվի։ Մի քանի պայմանների պատճառով, որից հիմնական մասը ներքինն է, ներքին հետապնդումներ, չկա աշխատելու, ապրելու ոչ մի կոմֆորտ, որտեղ չկա համապատասխան ծրագրեր, մի ծրագիր չկա, որ պետությունը հայտարարած լինի 7 տարվա մեջ, որը ուղղված է Հայաստանի քաղաքացուն, ասենք, ինչ որ բանով ապահովելու համար։ Ես չեմ լսել, եթե դուք լսել եք, ինձ ասեք։ Չեմ լսել մի ծրագիր, չեմ լսել մի նախադասություն, որ մեր երկրի ղեկավարությունը ասի, որ մենք սա անում ենք հանուն Հայաստանի քաղաքացու։ Չենք լսել այդ ամենը։ Չկա տենց բառ։ Հերոս ասնում են հարկատուին, ինչի համար։ Դե հարկատուն իրանց վրա է աշխատում, տենց է ստացվում։ Իրանց իշխանությունը պահելու համար։ Նույնիսկ հանուն հարկատուի ոչինչ չեն անում։ Այդ որին ուզում են հերոս ասնեն։ Ուզում եմ ասեմ դյուրիմացությունը ու ցավոք սրտի ասեմ, որ ես ճիշտ ասած ոչ մի Հայաստանի ղեկավարից չեմ լսել, որ ասի ինչ որ մի նախադասություն, որ սա անում ենք մեր քաղաքացու համար։ Չեմ լսել։ Չկա այդպիսի բան, ցավոք սրտի։ Պարոն Կարապետյան, տեսեք, աշխարհի ավելի քան 30 երկրներ ճանաչել են հայոց ցեղասպանությունը, բայց որքան էլ տարօրինակ է, մեր իշխանությունները փորձում են ամեն կերպ, այսպես այդ փաստը լղոզել, եթե այդպես կարելի ասել։ Մի խոսքով անում են ամեն ինչ, որ դա շատ այսպես հարմարվի ադրբեջանա-թուրքական տանդեմին։ Ինչ կասեք այդ կապակցությամբ։ Գիտեք, թող այդ նույն իշխանությունը ցույց տա մի թուրքի Թուրքիայում, որը մոռացել է, որ հայերը կարող է իրենց հարազատներին, նախորդներին ինչ որ մեկին վնաս են տվել ու սպանել են։ Թող ցույց տա։ Բացի այն տրադիցիոն բաներից, որ սրանք փորձում են
փոխել ու հայերի մեջ նոր պատմություն մտցնել, նոր ինչ-որ հայ ստեղծել։ Ես մի անգամ ասի, կեպկան դրել են, միրուքն էլ պահել էին, միրուքով ման էին գալի, իրանց դրել էին Լենին պապի տեղը։ Հենց ասեցի գնացին թրաշման մի քանի հոգի։ Իրանք չեն հասկանում, որ նման կորուստները ազգային նպատակների չսպասարկումը Հայաստանի քաղաքացու չսպասարկում է, դրա համար է իշխանությունը։ Բերելու է նրան, որ չի լինելու ոչ իշխանություն, ոչ էլ Հայաստանի քաղաքացի։ Ցեղասպանությունը, որը որ ճանաչել են, ինչպես ճիշտ ասեցիք, բավականին մեծ քանակի պետություններ, շատ կարևոր հարց է մեր համար, որովհետև միայն ցեղասպանության, այսպես, երբ որ մենք կզգանք, որ Թուրքիան հասկացել է այդ ցեղասպանությունը մեր համար ինչ է, եւ պահանջներ չի դնի մեր դեմ, նույնիսկ թող չճանաչի ցեղասպանությունը։ Մենք այդ ժամանակ միայն կարանք վստահ լինենք, որ իրենք մեր հետ ազնիվ են, եթե ուզում են խաղաղություն։ Միտքս հասկանում եք, չէ՞, ինչ եմ ասում։ Իրանք պահանջ են դնում մեր առջև։ Նորից եմ կրկնում, բայց եթե մենք հասկանանք, որ իրանք հասկանում են դա, որ եղել է ցեղասպանություն, լավ, թող օֆիցիալ չճանաչեն, նորից եմ կրկնում, թող չճանաչեն օֆիցիալ, բայց այդ պահանջն էլ չլինի մեր հանդեպ, այդ դեպքում կարելի է ինչ-որ եզրեր գտնել և իրոք սկսել հարևանություն անել, բայց այսօրվա այդ աբսուրդը որ կա, ես համարում եմ դավաճանություն։ Ուրիշ ոչ մի բան, ոնց որ ինքնանգեմ մեր անցյալներում ընդ 5 տարի առաջ, չգիտեմ, կարմիր լուսի տակ ես անցել, քեզի լավ չեմ պատժել, կամ չգիտեմ, ընդեղ այս ինչ բանը սխալ ես արել, ինչ որ գործեր կարեն եւ այլ, մենք չենք կարելու գործ, որտեղ ակնհայտորեն դավաճանություն է։ Ակնհայտորեն։ Ու ես զարմացած եմ, նորից եմ ասում։ Զարմացած եմ ծառայությունների վրա, որոնք մինչև այսօր քրեական գործ չեն հարուցել այդ իշխանավորների վրա։ Հիմա էլ թազա բան են մտածել։ Իրենք կանգնում են, ասում են արցախցիներին քիչ եք կռվել։ Այս վերջի ժամանակները լսել եք, մի քանի հոգի ասել են։ Նույնիսկ լավ չպատկերացնելով այդ Արցախին ինչ ա եղել իրականությունում։ Ինչի համար, իրանց վրից փորձում են գցեն Արցախի ղեկավարության վրա Արցախի հանձնումը։ Տիպը իրանք չեն էլի, ասեն կանգնել են, ընդ ասում են, դե քիչ են կռվել, թող կռվեին։ Բայց չեն հասկանում եւ կներեք, նորից եմ կրկնում, որպես նախկին պաշտպանության նախարար։ Արցախի բանակի հրամանատարը գտնվում էր գլխավոր շտաբի պետի ուղիղ ենթակայության տակ եւ այդ թվում երկրարկում էր պաշտպանության նախարարին։ Թող ելնի եւ ասի։ Ինչ հրամաններ է ստացել այդ օրերին։ Պաշտպանության նախարարը, գլխավոր շտաբի պետը կամ վարչապետը հրաման տվել է զորքը հանել եւ պաշտպանել Արցախ։ Թող ասեն։ Կարա իհարկե մի կարան ստիպեն տանեն, ինչ ասես վրեն նկարեն, ստիպեն ինչ որ ելնի բան ասի։ Բայց մենք գիտենք, մենք նույնիսկ խոսակցությունների բովանդակությունը այդ երկու օրվա ժամանակ բավականին լավ տիրապետում ենք։ Լավ խորհուրդ չեմ տա սուտ ասել։ Եթե հրաման են տվել, ապա հարցը իրեն, ինչի չի կատարել այդ հրաման։ Նույնը վերաբերում է Արցախի նախագահին։ Թող պատմի ինչա խոսել ինքն ու վարչապետը։
Թող պատմի, ժամանակը կգա, մենք կօգնենք հիշեն։ Թող պատմի։ Ինչ են խոսել իրար մեջ։ Նեզոր իրանք թոնդեղ իրանց բանի տեղ չդնեն, որ տեղյակ չեն ինչա կատարվել։ Եթե պնդեին միջև վերջ ու շարունակական տանեին ցեղասպանության ճանաչման հարցը 18 թվից ի վեր, ապա երևի թե Արցախի հայաթափումը չէր լինի։ Իսկ քանի որ այդ հարցը արանքից ուզում են հանեն, ուրեմն հավատացեք, ապագայում Սյունիքին են հայաթափելու։ Չեն վախենալու։ Ու մեկ էլ մի բան էլ ասեմ։ Միջազգային օրենքներով վերաբերվող Արցախին եմ ասում, անկախ նրանից պետությունը ճանաչում է քո իրավունքները Արցախի վրա, դա վերաբերում է ցանկացած պետության, ես Արցախի վրա եմ օրինակը բերում։ Միջազգային օրենքով եմ ասում։ Անկախ նրանից Հայաստանը ճանաչում է, որ Արցախցին Արցախից է, Արցախը հայկական հող է կամ անկախ երկիր է, կամ Արցախ գոյություն ունի թե չէ։ Անկախ նրանից Ադրբեջանը ճանաչում է Արցախ գոյություն ունի թե չէ, հիմա ուշադիր, անձը միևնույն է իր իրավունքները իր տան, իր հողի վրա պահպանում է։ Միտքս հասկացաք, անկախ դրան։ Ու դա հասկանում են Ադրբեջանում, բայց չեն հասկանում մեր մոտ։ Լսեք, ես հիմա ասեցի, եթե խելոք մարդիկ են լսում են, ես գիտեմ, որ լսում են իմ այս ինտերվյուները, թող գնան միջազգային օրենքները բացեն եւ տեսնեն։ Դոյս եթե իրանք Հայաստանը նույնիսկ հետ է կանչում պահանջները միջազգային դատարաններից, դա չի նշանակում, որ Արցախի քաղաքացին, որը ունի սեփականություն Արցախում, իրավունք չունի դիմի միջազգային դատարան եւ պահանջի իր իրավունքների ապահովումը։ Եղավ, պարոն Կարապետյան, շնորհակալ եմ այսօրվա համար, դե մենք պարբերաբար ձեզ հետ դուրս են գալու ուղիղ կապի, տեսնենք ինչ զարգացումներ կլինի մոտ ապագայում եւ կարծում եմ դուք էլ ձեր խորհուրդներով, ձեր կարծիքներով, ինչպես ասում են, կապահովեք մեր ծրագրի ամբողջականությունը, քանի որ փակ թվին դա փաստերի, անակնկալների եւ կարծիքների հեռուստալիք է, ինչը այսպես համառոտ նշանակում է փակ, ես կարծում եմ կգա ժամանակը, որ դուք էլ բացեք այն փակագծերը, որոնց մասին իսկապես շատ ասելիք կա։ Համամիտ եք։ Իհարկե, իշխանափոխությունը այդտեղ կլինի անպայման, որտեղ մենք պայքարում ենք դրա համար եւ տանելու ենք միջև վերջ, ոչինչ մեզ չի կանգնեցնելու։ Իրանք չեն կարա մեր ունեցած ուժերը նույնիսկ գնահատեն։ Մենք անելու ենք դա ու այն ժամանակ իրենց օգնելու ենք հիշեն իրենց արածները։ Խոսքը չի եթում, նորից եմ կրկնում 10 տարի առաջ թե 15 տարի առաջ։ Մենք այնքան ենք տեսնում հանցագործություն, համարյա ամեն օր, որ այդ խնդիրը չունենք։ Սիրելի բարեկամներ, մենք հերթական անգամ հյուրընկալել էինք մեր տաղավարում, արդեն հեռավար իհարկե տարբերակով, Հայաստանի պաշտպանության նախկին նախարար Արշակ Կարապետյանին, ով նաև համահայկական ճակատ շարժման առաջնորդն է։ Սպասեք նրան առաջիկայում եւս։ Այսօր այսքանը։ Ցտեսություն։